Օգոստոսի 16-ին ժամը 24:53 րոպեին Սյունիքի մարզային փրկարար ծառայությունը հանձանգ է ստացվել, որ Ագարակ քաղաքի Զորավար Անդրանիկ 52 հասցեում Աշոտ Ադամյանին պատկանող հեղուկ գազի լիցքավորման կետում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայրը մտնել 4 մարտական հաշվարկ։ Հրդեհաշիջման աշխատանքները ղեկավարել է Սյունիքի մարզային փրկարարական վարչության պետ Բագրատ Զաքարյանը։ Գազի մեքենան, որը շահագործում էր Իրանի Իսլամական Հանրապետության վարորդը, պատկանում էր նաև Իրան, գտնվում էր Ագարակ քաղաքի Անդրանիկ փողոցում տեղակայված գազի լիցքավորման կետում, հեղուկ գազի լիցքավորման կետում։ Տնօրենը Ադամյան Աշոտն է։ Ադամյան Աշոտը հրդեհաշիջման աշխատանքը ավարտելուց հետո, երբ որ ես հանդիպեցի, զրուցեցի, նա ասելով ինքն էլ է եղել անձամբ հրդեհի սկսման ժամանակ ընդդեմ։ Հրդեհը սկսել է մեքենայից տեխնիկական անվտանգության կանոնների խախտումով, ու այդ ժամանակ անհնար է եղել նույնիսկ այդ մեքենան, վարվող մեքենան շահագործելով տարածքից հանելը։ Հազիվ հասցրել են իրանք փախնել, որից հետո զանգել են միանգամից տեղի հրշեջ փրկարարական ջոկատը միանգամից 2 մարտական հաշվարկ է հանել, այսինքն այդ պահին ձեռքի տակ ունեցած միջոցները, որից հետո հրշեջ փրկարարական ջոկատի ժամանատարի տեղակալ լեյտենանտ Հովանեսյանի հրամանով դուրս է եկել 3-րդ մարտական հաշվարկը, իսկ իմ հրամանով տրվել է ընդհանուր անձնակազմի հավաք։ Քանի որ ես այդ պահին գտնվում էի Մեղրիում, միանգամից գնացել եմ դեպքի վայր։ Այդ ընթացքում լեյտենանտ Հովանեսյանը հրդեհաշիջում աշխատանքները սկսելուց առաջ կազմակերպել է տարածքի հետախուզում, իսկ հետախուզության ընթացքում առաջին պայթյունի ժամանակ մոտ 70 մետր հեռավորության վրա, ինքը գտնվելով կրակի օջախից 70 մետր հեռավորության վրա, այդ վալնան իրան շպրտել է մոտ 7 մետր, 10 մետր հեռավորության վրա։ Մի փոքր վնասվածքներ, քերծվածքներ ունի մարմնի հետևի հատվածում և այրվածքներ նախաբազկի և բազկի շրջանակներում, առաջին և երկրորդ կարգի այրվածքներով։ Տեղափոխվել է տեղում միանգամից 103-ի օգնությամբ, շատ արագ ձևով տեղափոխվել է շտաբ օգնությունը տեղի բժշկական կենտրոն, Ագարակ, ցույց տվել առաջի բուժօգնություն, իսկ այդ ընթացքում նույնիսկ այդքան ծանր վիճակում Հովանեսյանից այդ կապիը դուրս եկել, որ ես տեղափոխվում եմ հիվանդանոց, խնդրում եմ հրդեհաշիջման աշխատանքները ղեկավարիր անձամբ, թեկուզ ես արդեն հասնում էի, մոտ մի 30 վայրկյան տարբերությունով հասել եմ հրդեհաշիջման վայր։ Հրդեհաշիջման հետախուզությունը ներքևի հատվածից կատարելուց հետո եզրակացրել եմ, որ էլի կլինեն պայթյուններ, ու այդպես էլ եղավ։ Հեղուկ գազի լիցքավորման կետում եղել է նաև շուրջ 2 տասնյակից ավելի թթվածնի բալոն, որը նպաստել է հզոր պայթյունների առաջացմանն ու հրդեհի մեծացմանը։ Բարեբախտաբար մարդկային կորուստներ չեն ունեցել, ասում է Բագրատ Զաքարյանը։ Վիրավորներ կան, բայց բժիշկները նրանց առողջական վիճակը բավարար են գնահատում։ Ամբողջ Ագարակի բնակչությունը եւ հետաքրությունից ելնելով եւ իրավիճակից ելնելով փորձում էին մոտիկանալ, տեսնել ինչպես է այրում։ Շատ մեծ ուժեր ենք գործադրել ոստիկանական զորքերի հետ միասին, քաղաքացիներին հեռու պահել, կատարվել են մեծ բացատրական աշխատանքներ տեղում, ապահովել ենք անվտանգությունը, ու այդ ողջ հրդեհաշիջման աշխատանքի ընթացքում ոչ մեկի մազը չի ծրվել, այսպես ասեմ։ Իրականում հսկայական խոշորամասշտաբ հրդեհ էր, ուղեկցվում էր պայթյուններով, դրանից հետո եղավ ամենամեծ պայթյունը, դրանից հետո եղավ մի քանի թթվածնի բալոնների պայթյուններ, այսինքն այդ պայթյուններից հետո տարբեր օջախներում մոտ 300 մետր, 400 մետր հեռավորության վրա նոր հրդեհներ էր սկսվում, բայց քանի որ մենք չէինք կարողանում դեռևս մոտիկանայինք հրդեհի օջախին, բուն օջախին, մենք մեր աշխատանքները սկսել էինք հարակից տարածքներից, ու մեր բախտը բերեց այնքանով, որ տվյալ գազալցակայանը գտնվում էր բնակավայրից մոտ մի 700-600 մետր հեռավորության վրա։ Եթե գազալցակայանը գտնվեր բնակարանների կամ բնակության մոտ, մեծ մարդկային կորուստներ կունենային։ Դա մեր մեծ հաջողություններից մեկն էր, որ ընտրությունը կատարված էր ճիշտ տեղ, հեռու էր բնակավայրից, ու մարդկային ոչ մի կորուստ չունեցան։ Իսկ ծառայական պարտականությունները կատարելու ժամանակ
պաշտպանության նախարարության զորամասի սպան եւ զինվորն են վնասվել հրդեհի օջախից մոտ 400-500 մետր հեռավորության վրա գտնվող բազայի մոտ ծառայություն կատարելու ժամանակ դիտաշտարակից անցել են ներքև ոտեր կոտրել մեկ էլ թեթև մարմնական վնասված որից հետո անմիջապես պաշտպանության նախարարության զորամասի սպանները անմիջապես ուղեկցել են հոսպիտալ առողջանալ վտանգ առավել վտանգ չսպառնալու նպատակով Ամբողջությամբ այրվել է հրդեհի բռնկման պատճառ հանդիսացած իրանական մեքենան։ Այրվել են նաև մեկական կամազ, զիլ և մոսկվիչ մեքենաներ։ Լիցքավորման կետից 1000 մետր շարավղով ամբողջությամբ այրվել են պտղատու այգիներ, այգետնակներ։ Կրակը ոչնչացրել է գրեթե ամեն ինչ։ Հրդեհաշիջման ղեկավարումը տղաների այդ մեծ նվիրվածությունը աշխատանքին դա լրիվ անհնարին արարքներ էր ինձանից սկսած մինչև վերջին հրշեջ փրկարարը, մինչև վերջին ոստիկանը, որ քաղաքացիների հետ միասին կարողանում էին քաղաքացիներին հետ պահել, այդ հոգեվիճակները պետք է զգոն լինի, որ կարողանա և ոստիկանը, և փրկարարը, և շտապօգնության ծառայողները յուրաքանչյուր իր գործն էր կատարում։ Հրդեհաշիջումը տևել է շուրջ 5.5 ժամ, որից հետո սահմանվել է հրթապահություն։ Նախնական տվյալներով կարելի է համարել, որ մեղավորության աստիճանը առյուծի բաժինը դա Իրանի Իսլամական Հանրապետության վարորդի մեքենայի տեխնիկական վիճակն է, քանի որ Աշոտ Ադամյանի նկարագրած տարբերակով գալիս է այնպես, որ եղել է գազի արտահոսք, պրապուսնոյը այսպես ասած չի պահել, ինքը ընդարձակվում է գազը մեծ ջերմության տակ, իսկ այս օրերին ագարակում ջերմաստիճանը 50 և ավելի է դրսին, դա էլ գտնվում է արևի տակ։ Այդ պրապուսնոյի աշխատանքի ժամանակ ինչ-որ մի փոքր կայծ է եղել ու բռնկումը սկսվել է այտենց, թե չէ մենակ գազի արտահոսքով անհնար է, որ հրդեհ բռնկվի։ Այսօր գրեթե բոլոր քաղաքներում կան գազալցակայաններ, դեռ նորերն էլ կառուցվում են։ Նման դեպքերը բացառել չի կարելի եւ ոչ մեկի դեպքում։ Բագրատ Զաքարյանը պնդում է, որ այդ կառույցները պետք է լինեն սահմանված չափորոշիչներին համապատասխան, հակառակ դեպքում կորուստներն անխուսափելի են։ Յուրաքանչյուր պայթյունավտանգ օբյեկտներ ունեն իրենց չափորոշիչները եւ կառուցվածքային եւ տեղի ընտրության, որոնք պետք է համապատասխանեն համապատասխան նորմատիվային ակտերին։ Յուրաքանչյուր ծառայություն զբաղվում է իր մնույթով, տեղի ընտրությունը տալիս են համայնքի ղեկավարները, հաշվի առնելով իրենց բնակչության վտանգավորության աստիճանը, պետք է հաշվի առնվի այնպիսի մի գոտի, որ պայթած տեղը բնակչությանը և նյութական արժեքների վնաս չպատճառի և մարդկային կորուստներ չունենա։ Շատ կարևոր է զգույշ և ուշադիր լինել նաև մեքենաները լիցքավորելիս։ Ես ինքս օգտվում եմ գազալցակայաններից ու արդեն կարող եմ ասել, որ մեկ տարուց ավելի ինչ հենց Հայաստանի Հանրապետությունում շատ ու շատ իրեն այդ գազաբալոնների լիցքավորմանը և աշխատակիցները և տվյալ գազալցակայանի մենեջերները, ովքեր որ հսկում են ողջ աշխատանքը, շատ կարգ ու կանոնով է կատարվում, եթե համեմատեք նախկին տարիներին, գրանով դեպի առաջ են գնում։ Բայց լինում են որ վարորդներ, լինում են մարդիկ, ովքեր պահիտակ կարող ասենք այդ գործողությունների նաև մատների արանքով վաճառաբանելով, որ ոչինչ բան չի լինի, էլի, բայց իրականում դա մարդկային կորուստների և նյութական կորուստների հետ ենք հարց ունենում ու լինում են դեպքեր, որ արդեն իսկ անվերականգնել է լինում կամ անվերադառնալ է լինում։ Իսկ հրդեհների թիվը վերջին մեկ ամսում աճել է։ Հրդեհների թիվը հիմնականում ավելացել են բարդ եղանակային պայմաններից և հրդեհների 90%-ից ավելը մարդկային գործոնի հետ եմ ես կապում, չի կարա լինի հրդեհ առանց, այսքան շատ հրդեհ առանց մարդկային գործոնի, մեկ տեղ, երկու տեղ կարող է ջարդված ապակու կտորից լինի կամ չգիտեմ ինչ-ինչ պատճառներով հրդեհ արա, բայց այս խոշորամասշտաբ հրդեհների ծավալը, այս քանակը հրդեհների, հատկապես Կապան քաղաքը, որը որ ասենք Սյունիքում ամենամեծ անտառային զանգվածը ունի, Կապանի անձնակազմը էլ մոռացել է այդ 3 օր հանգիստը, գրեթե ամեն օր ամբողջ անձնակազմը հավաք և տագնապատրվում, իրանց տներից գալիս են ու մեկնում են դեպքի վայր։
Երևի որ սուտ չասեմ, եթե ամեն օր չի օրը մեջ այդ հավաք եւ տագնապ ազդանշանները տրված ալինում, երևի տեսնում եք մեր ծառայագից ընկերներին, համարյա թե ամբողջ քաղաքում եք մեր համազգեստով արդեն ման են գալիս մոտ մի ամսից ավելա։ Խնդրում եմ ու հորդորում եմ մեր հայրենակիցներին, մեր սյունեցիներին անտառ գնալիս, կրակ վարելիս, մինչև վերջ մնացեք կրակի կողքը, մինչև վերջ հանգցրեք, որպեսզի ձեր գնալուց հետո կրակի այդ ծելպերը քամին չթրցնի քցի անտառի մեջ, և արժեքներ ենք կորցնում, և անտառներ ենք կորցնում, ճիշտ է մեր աշխատանքն է հրդեհաշիջում կատարել, կատարում ենք, բայց մեր անտառները, որ պիտի վերականգնվեն, դա տարիների դարի խնդիր է, ափսոս է։ Մենք եթե չափսոսենք մեր անտառներն ու մեր դաշտերը, ոչ մեկ չի ափսոսելու։ Ես ուղղակի խնդրում եմ բոլորից, ու նույնիսկ այն մարդկանցից, ովքեր որ տուրիստական կամ հանգստի նպատակով են գալիս Սյունիք, թող պարտադիր մեծ ուշադրություն դարձնեն հրդեհավտանգ աշխատանքներին, հրդեհաշիջման աշխատանքները պակասացնելու նպատակով։ Այսօր Կապանում տեղակայված զորամասերից մեկում տոնական միտինգով ազդարարվեց 2015 թվականի ամառային ուսումնական փուլի մեկնարկը։ Զորամասի հրամանատար Կարեն Սերոփյանը, շնորհավորելով զինծառայողներին նոր ուսումնական փուլի մեկնարկի կապակցությամբ, հորդորեց վերջներից կրկնապատկել այն հաջողությունները, որոնք ունեցան նախորդ ուսումնական տարում։ Ուզում եմ բոլորիդ մեկ անգամ ևս պարտավորեցնել, որ մենք այս ուսումնական փուլը, որը ավարտվում է նաև ամբողջ տարվա ամփոփումով, պետք է ունենանք նորանոր հաջողություններ, նորանոր ձեռքբերումներ, պետք է նախկինը ամրապնդենք և միայն ու միայն ունենանք առաջընթաց։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք համարվում ենք որպես ռեզերվային զորամաս, մեր հիմնական խնդիրներից մեկը դա մարտական պատրաստությունն է։ Մարտական պատրաստության մեջ կոնկրետ մեր զորամասին միջակայությունը, բավարար արդյունքները դա անընդունելի է, կարելի ասել։ Մենք նախկին ուսումնական փուլը շատ բարձր մակարդակով, շատ լավ գնահատականներով ենք եզրափակել, և դա անհրաժեշտ է շարունակել, ամրապնդել ձեռքբերածը, պարոնայք սպաներ և զինվորներ, և ունենալ նորանոր հաջողություններ, նորանոր ձեռքբերումներ։ Մենք պետք է մեր գործում լինենք լավագույնը, մեր մասնագիտական առումով, մեր առօրյա գործնեության մեջ, ամեն առումով մենք պետք է ապացուցենք, որ մենք լավագույններից մեկն ենք։ Պատահական չէ, որ բանակային կորպուսում դարել ենք լավագույնը, և այդ ձեռքբերումը նույնպես պետք է պահպանել։ Սիրելի զինվորներ, ուզում եմ հասկանաք, որ ծառայությունը դա լոկ պարտադիր չէ այնքանով, որ դա օրինաչափ երևույթ է տղամարդու կյանքի համար, այլ զուտ նրա համար է, որ մենք կարողանանք մեր ձեռքով պաշտպանել մեր ընտանիքներին։ Զինծառայողներին բանակային կորպուսի հրամանատարության անունից շնորհավորեց նաև գնդապետ Ավաքյանը և մի շարք այլ հյուրեր։ Բանակային կորպուսի հրամանատարությունից և մեր վարչակազմի անունից շնորհավորում եմ բոլորին նոր ուսումնական փուլի բացման կապակցությամբ, և առաջին հերթը խոսքս ուզում եմ ուղղել սպայի կազմին։ Գիտեք, պարոնայք սպաներ, որ ձեր մասնագիտական գիտելիքները, ձեր մեթոդական ունակությունները պետք է ներդնեք, որպեսզի մեր զինվորները դառնան մարտիկներ։ Դուք գիտեք, որ ձեր շարքերում արդեն կայնած են երիտասարդ ավալրումը, արդեն ամալրվել եք և արդեն իրենք շարքում են, այսինքն ջան ու եռան պետք չի խնայել, որպեսզի մեր զինվորները դառնան մարտիկներ և ձեր գիտելիքները փոխանցեք իրենց։ Գիտեք, ոնց ասել է մեր զորավար Սուվորովը, դժվար է ուսուցման մեջ և հեշտ է մարտի դաշտում։ Այսինքն մենք ամեն օրը պետք է մտածենք, որ հակառակորդը քնած չի, ամեն պահ պետք է մտածել, ոնց ենք պաշտպանելու մեր հայրենիքը։ Այսինքն այսօրվանից մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի զինվորական այդ գիտելիքները մենք առաջ գցենք և մեր ունակությունները փոխանցենք մեր զինվորներին։ Եվ ոնց ասեց հրամանատարը և պաշտպանության նախարարի տված հանձնարարականի, պահեստային զորամասերը բավարար գնահատական պետք չէ ստանան, չպետք է ստանան, գիտեք բոլորը։ Եվ հույսով եմ, որ այս տարի
զինվորական մասնակցության բոլոր առարկաներից մեր զորամասը, ձեր զորամասը ստանալու է միայն լավ գնահատական։ Եվ միշտ պատրաստանելու մարտի դաշտում հակառակորդի քթին հարվածելու։ Շնորհավորում եմ կրկին բոլորիդ, բարի ծառայություն եմ մաղթում։ Պարոն հրամանատար, պարոն այգ սպաներ, զինվորներ, շնորհավորում եմ ձեզ ամառային ուսումնական փուլի կապակցությամբ, մաղթում համբորձանք ծառայություն, շարունակեք ամրապնդել, պահպանել 14-րդ մոտավորաձգային գնդի լավագույն տրադիցիաները, նվաճումները, համոզված եղեք, որ տեղական կառավարման մարմինները և անձամբ մարզպետը ձեր ծառայության անվտանգության իր ամենօրյա աշխատանքների գլխավոր թեզն է համարում և պատրաստ է ամեն տեսակ աջակցություն ձեզ ձեր ծառայությանը։ Բարի մեկնարկ ամառային ուսումնական փուլին։ 2015 թվականի երկրորդ ուսումնական փուլի բացումը պիտի հանդիսանա նոր ճանապարհի սկիզբ, ճանապարհ, որը կմոտեցնի ուժեղ և կարգապահ բանակ ունենալու և պահելու նպատակին։ Քանզի որքան էլ որ դժվար լինի նպատակին հասնելը, տասնյակ անգամ դժվար է լինելու այդ ձեռքբերումը պահելը, իսկ դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ բոլորս լինենք լավ զինվորներ, անգամ լինելով սերժանտ, կապիտան կամ փոխգնդապետ, մնանք լավ զինվորներ, զինվորներ, ում համար ընտանիքն ու հայրենիքը հոմանիշներն է։ Շնորհավորում եմ բոլորիս նոր ուսումնական փուլի բացման արդիվ, սա նոր ճանապարհի սկիզբ է։ Կապանիսրու մետրո Մարտոս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանահեբոյանը օրհնել ծառայողներին վերջիններից խաղաղ ծառայություն մաղթելով։ Իմաստություն Հոր Իսուս, Տուր ինձ իմաստությունս բարիս խորհել, խոսելով գործել առաջի քո ամենայն ժամ, իչալ խորթոց, իբանից եւ իգործոս փրկիազիս, եւ ողորմյա քո արածոց եւ ինձ բազմամեղից, պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, արջիկացյալ գունդս, զորավարս, հրամանատարս, ընդհովանյապ սուրբ և պատվական խաչիքոյի խաղաղության, պրկյա հերևելի և աներևու թշնամույն, արժնավորյա գուղության պարավորել, ըսկեզ ընդհոր և ըսրպո հոգվույն, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Իմաստության սկիզբը Աստծո երկյուղն է, և իմաստության մասին մենք խոսում ենք հոգով կատարյալների հետ։ Սիրելի զինվորներ, սպաներ, մաղթում եմ, որ այսուհետ այս ուսումնական տարվա ընթացքին ձեր ձեռք բերված գիտելիքները ծառայեցնեք մեր հայոց բանակի և մեր սրբազան երկրի հզորացման գործին։ Զորամասում 2015 թվականի ամառային ուսումնական փուլի բացման նվիրված միտինգը ավարտվեց հանդիսավոր երթով։ Օգոստոսի 18-ին կապանում էին ռազմավարական զարգացման գործակալություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, ովքեր շուրջ 3 տարի էին Սյունիքի մարզում բրուցելյոզի տարածման և կանխարգելման դեմ պայքարի ծրագիր են իրականացնում։ Այն անցկացվել է մի քանի փուլերով և արդեն մոտեցել է ավարտին։ Ծրագրի հեղինակները գտնում են, որ նախքան ավարտը անհրաժեշտ է ևս մեկ անգամ տեղեկատվական և բնակչության շրջանում իրազեկման աշխատանքներ կատարել։ Դա կլինի սոցիալական գովազդի, տեղեկատվական թերթիկների, բրոշյուրների, կոչերի, զգուշացումների և իրազեկման այլ միջոցների ձևով։ Այժմ նախապատրաստական աշխատանքներ են ընթանում, որի շրջանակներում ծրագրի կոորդինատոր Հովանես Հակոբյանը հերթական անգամ ներկայացրեց ծրագրի նպատակն ու առհասարակ թե ինչ է իրենից ներկայացնում բրուցելյոզ հիվանդությունը։ 2012 թվականից սկսել ենք միջոցառումներ, որպես պիլոտային ծրագիր Սյունիքի մարզում սկսվել է իրականացվել է բրուցելյոզի դեմ վակցինացիայի ծրագիրը։ Ամբողջ գյուղական համայնքներում, ամբողջ Սյունիքի տարածքում գարնանային և աշնանային միջոցառումների միջոցով ներգրաված է ամբողջ գլխաքանակը, ուրեմն 3-ից 8 ամսական գառների և 4-ից 12 ամսական խոշոր եղջերավոր կենդանիների վակցինացիան է իրականացվել։ Զուգահեռ նաև գործում է պետական ծրագիրը, որ արդեն սեռահասում կովերի մոտ արյան ստուգումա տեղի ունենում և հիվանդ կենդանիները մորթվում են։ Ծրագրի հեղինակները գոհ են արդյունքներից։ Վակցինացիայից հետո
տենդենսը, բրուցելյոզ հիվանդության տենդենսը, աճի տենդենսը նվազել է, այսինքն եթե առաջներում գլխաքանակների մեջ հայտնաբերվում էին 2-3 գլուխ հիվանդ կենդանիներ, ապա հիմա նվազել է այդ թիվը և որպես արդյունք գնահատում ենք հենց դրանով։ Եվ բացի դա առաջներում վիժումներն էր շատ լինում, ֆերմերները շատ էին բողոքում, որ հիվանդ կենդանիների մոտ վիժումներ է տեղի ունենում, փառք Աստծո հիմա վիժումները դադարել են։ Այս առումով պետք է ասել, որ կայացած ծրագիր է, և շատ ճիշտ կլիներ, որ ինքը շարունակական բնույթ լիներ, բայց արդեն պետական հող անուներքո, որովհետև ցանկացած ծրագիր ունի որոշակի ժամկետներ, պիլոտային այդ շրջանակներում իրականացվում է, որից հետո արդեն պետք է պետությունը ինքը նախաձեռնի։ Անկախ Եռամիա հսկայածավալ աշխատանքներից, որոնք զուգակցվել են պետական ծրագրերով, առայժմ չենք կարող ասել, որ իսպար ազատվել ենք հիվանդությունից, ասում է Հովանես Հակոբյանը։ Բրուցելյոզի դեմ պայքարը, դա երկարատև process է, ես իզուր չէր, որ շեշտեցի, թե որ սեռահասակային խմբերն է վակցինացիայի ենթարկվել, մինչև այդ կենդանիները, մայրական կազմանցնելը, մինչև նրանցից նոր սերում ստանալը, այդ ամբողջը երկարատև process է, այսինքն մոտարապես 5-ից 10 տարվա ընթացքում նոր համարում ենք, որ արդեն պայքարը իրականացված է և բրուցելյոզից զերծ սյունիք ունենք։ Հիվանդության դեմ պատվաստումներն իրականացվել են անվճար, պատվաստանյութը բաժանվել է անասնաբույժներին, ովքեր էլ տեղերում իրականացրել են պատվաստումները։ Վակցինաները գնված են ՖԱՕ միջազգային կազմակերպության կողմից, դոնոր կազմակերպություն է հանդես գալիս շվեցարական կազմակերպությունը, իսկ մի կողմերից մեկն էլ մեր ռազմավարական զարգացման օգտակարությունը։ Ծրագիրը նախատեսում է նաև աշխատանքներ առողջապահության ոլորտում։ Թվային առումով հիմա մարդկանց մոտ բրուցելյոզի հիվանդ մարդկանց քանակը ավելի բարձր է անցած տարիների նկատմամբ, բայց սա կարելի է վերագրել ավելի շատ հետևողական լինելու և ստուգումների իրականացման արդյունքում։ Միգուցե առաջ շատ ավելի շատ է եղել, բայց քանի որ մոտեցումը այլ է եղել և ինֆորմացիան է ավելի պակաս եղել, դրա համար տեղեկացված չեն եղել։ Հովանես Հակոբյանը խոսեց նաև հիվանդության կենդանուց մարդուն փոխանցվելու եղանակների մասին, միաժամանակ խորհուրդ տվեց պահպանել սննդամթերքից օգտվելու անվտանգության կանոնները։ Հիմնականում դա կաթնամթերքի միջոցով է, եթե նորմալ պաստերիզացվի կաթը, այսինքն ոչ միայն եռացվի, այլ պաստերիզացիան նշանակում է, որ եռման աստիճանում ինքը որոշակի ժամանակ պետք է երկարաձգվի։ Հիմնական աղբյուրը հանդիսանում է պանիրը, քանի որ կաթը բոլորս էլ գիտենք, որ եռացնում են ինչ-որ ձևով կամ միսը խաշում են, որի ժամանակ էլի վերանում է, բայց ցավոք սրտի պանիրի արտադրության ժամանակ, մանավանդ երբ տնային պանիրներ են սարքում, օգտագործում են դեռ չհասունացած, այսինքն աղաջրի մեջ երկար չպահպանելով, իսկ ինչը բերում է վարակի։ Դրա համար հենց մեր այս հանդիպումը, այս իրազեկումը կլինի ավելի շատ ուղված նման մոտեցումներին, թե ինչպես ասենք, եթե նույնիսկ չգիտեն, որ վարակված է, ապա ավելի երադասելի կլինի, որ գոնե 3 ամիս և ավելի մնա աղաջրի մեջ, ուժեղ աղաջրի մեջ, որից հետո արդեն կարելի կլինի օգտագործել։ Եվ նույնը կոչկանենք գնորդներին, սպառողներին, որ երբ որ տեսնում են շուկայում կամ բակերում բերված վաճառում են, նախ զերծ մնան, փորձեն չգնել նման պանիրներն ու կաթնամթերքը, իսկ եթե գնում են, գոնե վստահ լինեն, որ լավ աղի մեջ մնացած է, իսկ դա շատ հեշտ է ստուգել, ուղղակի համային առումով ինքը երևում է և պոկելուց է երևում, որ նոր գցած պանիր է, թե մսի միջոցով անցնում է, բայց լավ եռացնելուց հետո ջերմային ուրեմն պրոցեսի ենթարկելուց հետո վերանում է։ Ըստ ռազմավարական զարգացման գործակալության վիճակագրության մարզում վարակի դեպքեր գրեթե չկան։ Շատ քիչ քանակ է հայտնաբերվում, որը թույլատրելի է նույնիսկ լրիվ ապահով տնտեսությունների համար։ Այսինքն իդեալական ապահով ասած բառը չի նշանակում, որ ընդհանրապես գոյություն չունի։ Կարող են դեպքեր լինել, որը անմիջապես հեռացվում է հոտից և վարակազերծում։ Հովանես Հակոբյանն ասաց, որ ծրագիրը սկսել են Սյունիքի մարզից, արդյունքների բարձր լինելու հանգամանքը հիմք կհանդիսանա այն իրականացնել նաև Հայաստանի մնացած մարզերում։
Կապանի անհայտ ճակատագրով ազատամարտիկների համար Բաղաբուրջի հուշահամալիրում խաչքար է տեղադրվել, որտեղ այցելում են բոլոր նրանք, ովքեր դժբախտություն են ունեցել կրելու ճակատագրի հարվածը, անհայտ կորած զինվորի ընտանիքի անդամ լինելու խաչը։ Նրանցից ոչ մեկը չի մոռացվել։ Սուրիկ Գրիգորյանը մեկն է այն 21-ից, ովքեր 1994 թվականի հունվարի 6-ի լույս 7-ի գիշերը Օրադիզի կայարանի մատույցներում համալրեց անհայտ ճակատագրով ազատամարտիկների շարքը։ Նրան հարազատները սպասում են։ Դեպի աշխանը փայերիկ շատ խելո ընտանիք հատը երախայր լավ իաց ընտանիք էց չէ, մեր ընտանիք էց չէ, ես միանայց մի անգամ մի բար անգամ պատասխան չեմ ստացել, ինքա խելո տղայա մեծ ինքնա։ Համ զանգլան ամտալ, միջվան ամտալ, համ պան ամտալ, սրաշին ամտալ, համ վերջ միջեցալ հորադեզում մնացել, միջեցորս համ եք ճանապարհ սպասում։ Ամենտեղ ես չեցավ, ես ինքս մի հատ մարդը հնգերս իրան տղանալա կամանդիր, երկու իրեք անգամ չեցակ Ղարաբաղ, երկու անգամ իրեք անգամ չեցակ Լարիս Հարևորդյան կամատենի, կոմիտեի նախագահ, մեկ չեցավ, մեր չէլի հուզորացեց, ամենտեղ չեցել եք, մասացել եք, բայց ոչ մի պինո հետաքրքրացնալի, տեսնակ այդ տղեք ինչին դեռ։ Ինքը եկավ մի անգամ Պոստից ասեցի եղբայր, թող ես գնամ, էլի մի անգամ էլ ես գնամ, դու ասում ես դու գործ ունես, տնից մեկը կգնա հայրենիքը պաշտպանելու համար, դու մամային պապային լավ նայի, աղջիկը իր տեղը ունի, ես կգնամ, կշարունակենք եւ պատվով հաղթանակով կվերադառնանք։ Դե ճիշտ է, պատվով հաղթանակով, հաղթանակը մեր է եղավ, բայց ինքը չվերադարձավ ցավոք, և իր զինակից ընկերները շատերը անհայտ ճանապարհով զոհվածներին էլ մենք էլ միշտ հիշում ենք, այցելում ենք հուշահամալիր։ Տիկին Մարոն ամեն Աստծո օր աչքերը թաց է քնում, իսկ Սուրիկի հայրը արշավիրը մտովի զրուցում է որդու հետ, պլաններ կազմում և ամեն անգամ մի նոր բան է որոշում, հենց Սուրիկը զգա տան այս հատվածում սա ենք անելու կամ այսպես ենք ձևափոխելու։ Ասամ այդ բոլ ալի հնգրըց խպվալա, պելա շլակ ալա պելա զանգլանա պելա դիս պելա որատ կարեն կողք ու մոր շեն նարաչը, պելա մաշինի մի պելա էր ինքի կեսա, էր ինքի կեսալա, ինքի հայրենասեր տղալ էլ, շատ խելացի տղա, իրեք ատու էրեխ ունիմ, էրկու տղա բա մի աղջիկ, շատ խելոնք հասկացուղ, ոչ մի պատասխանը տվաշնինց, մենք են ժահլերի նման չտում ասիմ, մենք են ժահլերի նման ասիմ, մենք են ժահլերի նման ասիմ, մենք են ժահլերի նման ասիմ, ինչ ասիմ ալջանան, Սուրիկս շատ ինտիր տղալ էլ, գրավ որվոր ես իմսել ընտիր, տոպովի, զղատում Սուրիկն ստաց, ասամ ինչ համար, ասմ հրելի մեզ սմերին աստ, ես այլան կող են աշխատում նա, այլան տեկ են տակ աշխատում նա, կշանը բահակում նել ասմ եվ, բենանը բահատ, մեկ ու պնգը պատմում, թա ամամարդ իրան գործեն, շատ խրատի տղալ էլ ասմա, ես ապսոզում։ Իրենց որդու անհետանալու պատմությունը պատմում են կծկտուր։ Տվյալները, որ հայտնի են իրենց, ավելի շատ ֆանտաստիկ մարտաֆիլմի դրվագներ են հիշեցնում։ Արդեն չգիտեն, որն է իրականը, որը ոչ։ Երբ ինչ-որ բան ես հարցնում, ասում են՝ գրքում կա գրված կարդա։ Իրականը սպասումն է եւ հավատը, որ իրենց որդին կվերադառնա։ Ուշացում եմ ամբողջ երկիր հավաքեմ մարդուն, վերնշիմ իրան վերադարձը։ Ինչ պիտեն, ամբողջ երկիրը կհավաքեմ։ Մինակի մենք հսկան, սպասումուկ, միշտ սպասումուկ, ակա վրասմը դա ականջը ծվամա, ասմը Սուրիկինա մուսում է կտրումա, ես հույս հա սպասում, գիտեմ որ իմ երեխաս գալիր, ստրում սպասումուկ գալիր, հույս հայուկ սպասում, անդ է անուս հույսս կտրանշեմ, որ ասիմ չի գալու, բայց հույս հա սպասումուկ կա, անհատ է շատ ադրժվար, մի ասելու կորումա, մանեզ գալիս հետևից, բայ երեխ եմ գոցրած, 25 տարի է, 25 յոլոտ տարին է, որ սպասում ենք։ Արդեն մեծ ենք, ծեր ու հիվանդ, ասում են Սուրիկի ծնողները, բայց սպասումը նրանց ապրեցնում է, որդիս գա և մեզ միասին տեսնի, և այսպես միասին իրար նեցուկ կանգնելով ավելի հեշտ է սպասելը, ավելի հեշտ է սիրտը կրծող կասկածին դիմակայելը, ավելի հեշտ է կյանքի դժվարությունները հաղթահարելը։
Սվարանցի Արամայի Սեգումարտակում հարգված զինվոր էր, սիրելի ընկեր, կատակասեր, մեկը այն 21 քաջարի զինվորներից, ովքեր 7 օր շարունակ մարտնչեցին հորալիզի մատույցներում եւ այդպես էլ չվերադարձան։ 6 տարի առաջ էր, երբ մահացավ Արամայի Սիմայրը, հրացավ այս կյանքից, այդպես էլ չգրկելով որդուն, ում այնքան սպասում էր։ Հոր հետ էլ գրեթե չհաջողվեց զրուցել։ 88 տարեկան է Բախշի պապը, տարիների կարոտը սրտում պատկառելի ծերունին արդեն ոչնչի հույս չունի։ Ուրիշների պես լավատես չէ ու կարծես թե նեղացած ու վիրավորված է ճակատագրից։ Այսքան ժամանակ ասկոս մարդ կսպասի, ոչ մի բան չեմ ավատում, ոչ մի բան չեմ ավատում, այսքան ժամանակ մարդ կավատի, որ ուրան ժառանգ էր է կենցան կելու, չէ։ Ինչու իմ մայիսը, ինչու իմ կենս ուրախ մարդամոտ հոգատար որդին պետք է անհետանար։ Այս հարցը 21 տարի է, ինչ ինքն իրեն տալիս է Բախշի պապը և պատասխան չի գտնում։ Լավ ամուսին էր, պատասխանատու և սիրող հայր, նաև հայրենիքի նվիրյալ։ Կար մի խաչինեք դիմա, որը մի բան է գրավոր, որը մի բան գիտակ, ինչ պեսա իրել, թորք պեսա իմ ասեքրալ ասալկա էս էլի կարող այնի, բանդում, բանդում, կնը հետաքրքրով է գիտա ինչ այսի։ Պատերազմը շատ կյանքեր է խլել, հայրենիքի զոհասեղանին ենք դրել լավագույն որդիների, իսկ որ ամենավատն է, անհայտ մնացին բազում ճակատագրեր։ Շատերն արդեն հոգնել են անորոշ վիճակից, ինչպես Բախշի պապը, իսկ մյուսների համար այդ անորոշությունը կյանք է, իրենց ապրելու առհավատչյան։ Այս օրերին քաղաքի փողոցներում կարելի է տեսնել բազմաթիվ ծնողների իրենց երեխաների հետ, ովքեր խանութից խանութ են շտապում, փորձելով ավարտին հասցնել սեպտեմբեր 1-ին նախապատրաստությունները։ Խանութներում եւ առևտրի կենտրոններում հագուստի եւ այլ անհրաժեշտ սպառագաների տեսականին բազմազան է, սակայն ինչպես վաճառողներն են նշում, առևտուր դեռևս չկա։ Մեր մոտ տեսականները շատ են, ընտիր բաներ ենք վերել հաճախորդներին, բայց ժողովրդին փող չունի, որ կարողանա երեխաներին ապահով ուղարկի։ Ամեն դեպքում մենք էլ հարմարում ենք ծնողների հետ ու մեկը պարտքով, մեկը իրագնով տալիս ենք էլի, ոնց հարմարա։ Չեմ կարող ասեմ, որ լրիվ վաճառում ենք, մնում էլ ա մեր ապրանքները, բայց ընտիր ապրանքներ ունենք դպրոցի համար։ Նույն իրավիճակն է նաև գրենական պարագաների խանութներում, մարդկանց հոսք չի նկատվում, իսկ ապրանքների գները նախորդ տարիների համեմատ այս տարի 10%-ով բարձրացել է։ Տետրները մի քիչ թանկացել ա դոլարի հետ կապված։ Տեսականի բերել ենք, շատ լավ տեսականի է, բայց մի քիչ թանկացել ա, ամեն ինչ ունենք, բռնած տետրներից միջի ամենավերջին բառը, ամեն ինչ կա։ Առևտրի առումով երևի շոքերն անում կամ փող չկա մարդկան զառին, էլ լավ առևտուր չկա, գալիս են, հարցնում են, ասում մենակ նայում ենք, մենք սպասում ենք 10 օր էլ ամնացել, տեսնեք ոնց կլինի։ Ծնողների փոխանցման մեկ երեխային դպրոց ուղարկելու համար ամենակիչ անհրաժեշտ է 50-ից 70 հազար դրամ, և չնայած նրան, որ շուկայում մարկագները չեն համապատասխանում իրենց սոցիալական կարգավիճակին, ամեն դեպքում փորձում են սեպտեմբերի 1-ին իրենց երեխաներին դպրոց կամ ուսումնական այլ հաստատություն ուղարկել, ինչպես որ հարկն է, առանց գումար խնայելու։ Ծախսերը շատ են, գները հարմար չեն մեր աշխատավարձին, ասեմ, այդ համապատասխան չեն, այդպես հարմարվում ենք վաճառողների հետ, քիչ-քիչ մարում ենք, այսպես ասած, թե չէ բարձր, գները շատ բարձր են։ Ավելացնենք, որ նոր ուսումնական տարվա մեկնարկին մնաց 10 օր։ Օթերևութաբանների կանխատեսումների համաձայն օգոստոսի 21-ից օթի ջերմաստիճանը որոշակի օրեն նվազել է, բայց էական փոփոխություն չի արձանագրվել։ Վաղը եւ առաջիկա մի քանի օրերին նույնպես ջերմաստիճանի նվազում կդիտվի, կլինեն դեղումներ։ Կտրուկ ջերմաստիճանի փոփոխությունը կատարվել, դա բացատրում է նրանով, որ հյուսիսարևելքից ցար հոսանք է ներթափանցվել ողջ հանրապետության տարածքը, օդի ջերմաստիճանը միանգամից նվազում է 8-ից 10 աստիճանով, իսկ մեզ մոտ Սյունիքում ամսի 23-ից մինչև 26-ը հավանական է դեռ շարունակվի մինչև ամսի վերջը, կարճատև անձրևներ տեղումներ անձրևի տեսքով լինեն, օդի ջերմաստիճանը կնվազի հնարավոր է մինչև 25-26 աստիճան առավելագույնը լինի, գիշերը ժամերին նվազագույն ջերմաստիճանը 15-14 աստիճան հնարավոր է։ Սյունիքի մարզային հիդրոմետեոռոլոգիական պետ Ժորայ Գևորքյանը խոսեց նաև օգոստոս ամսին արձանագրված օդի ամենաբարձր ջերմաստիճանի մասին։
Առավելագույն ջերմաստիճանը Կապանում գրանցվել էր 38-ի ջերմաստիճանը, շեշտում, 8-ի ջերմաստիճանը գրանցվել էր 37.5, իսկ գետնի մակերևույթին 68.4 աստիճան տաքություն։ Հա, շատ ժամանակ քաղաքացիները դիմում են, բայց այս շոքը, այս 40-41 երբեմն այդպիսի թվեր են ասում, ես միայն կարողացա հասկացնել, որ մենք օդի ջերմաստիճանն ենք ասում, որ դա կահավորված հատուկ սարքի մեջ է գրանցում այդ ջերմաստիճանը, որը մենք 38 աստիճանը չի գրանցվել, չի հասել, չի գերազանցել։ Ինչ վերաբերում է սեպտեմբեր ամսվա կանխատեսումներին, ապա դրանք պատրաստ կլինեն մի քանի օրից։ Ջերմաստիճանի իջեցումը չի նշանակում, թե ամառն ավարտվել է։ Դեռ փոքր ամառն առջևում է, ասում է Ժորա Գևորքյանը։ Իդեպ սեպտեմբեր ամսին Հայպետ Հիդրոմետը Կապանում կկազմակերպի սեմինար քննարկում մարզի հիդրոօթերևութաբանական սպասարկման բարելավման ուղիները թեմայով։ Սյունիքի մարզ ագրոօթերևութաբանական սպասարկման բարելավման ուղիները թեմայով Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության Հայպետ Հիդրոմետի ծառայության կողմից մասնագիտական սեմինար է կազմակերպելու, կհրավերեն գյուղ մասնագետների, համայնքների ղեկավարների, գյուղատնտեսական գործնեությամբ զբաղվող անձանց, կարող են նաև մասնակցել քաղաքացիներ, որը բավականին օգտակար խորհուրդներ կտրվի։ Լրացուցիչ մենք օրը կհայտարարենք։ Սեպտեմբեր ամսվա եղանակային կանխատեսումներին կանդրադառնանք օգոստոս ամսվա վերջին։